Ալիջան, բալես հյուսնեխում եմ ու գնացիք քնել, լո։ Լավ էլ իմամ, օրվա մեջ երկու անգամ քնել կլնի։ Դե եթե հաշվի առնենք, թե ձեր բապկեն պապիկը ձեզ քանի անգամ ա քնից անում, ուրեմն դուք ոչ թե երկու, այլ 8 անգամ պետք ա քնել։ Լավ, մամ, ես մի հատ առաջարկ ունեմ։ Արեի դունդ մի հատ հարց տուր, եթե ես ճիշտ պատասխանեմ, ուրեմն մենք չենք քնի, հա։ Իսկ եթե ես սխալ պատասխանեմ, ուրեմն մենք անպայման կբարձրանանք վերև ու մի անգամից քնենք։ Լավ։ Այդ դեպքում ասա, ինչի եմ կառուցել չինական պատը։ Ի դրանից է հեշտ հարց, չինական պատը կառուցել եմ, որպեսզի պաշտպանվեմ թշնամիներից։ Փաստորեն ճիշտ պատասխանեցիր։ Ուրա, չեն քնում դանուլ, բա։ Հե բալես, այդ չինական պատից մեզ է մի հատ չեր խանգարում։ Չինաս տատիկիտ, պապիկիտ ու հատկապես օպայիտ համար դա միևնույն է խոչընդոտ չէր լինի։ Ալյո։ Հա, մամ ջան։ Եկել եք։ Հա, մամ ջան, ամեն ինչ նորմալ է, մենք տանն ենք, կարող եք գալ։ Երեխեքը շատ լավ են, մամ ջան, կգաք կտեսնեք։ Սպասի, սպասի, ես ատամանի հետ խոսա։ Լավ էլ իմամ, սողրում է, տաննեն իմ այլ հեռախոսով ես իրա հետ պիտի խոսամ։ Բալես, մոռացել ես, որ բացի այդ տատիկ պապիկից ուրիշ տատիկ պապիկ էլ ունես, ես իմ մաման ա վերցրում, նորմալ խոսա, նորմալ։ Ալը, ով ա, բարև տատիկ, հա, գալիս եք հիմա, հա, անպայման կսպասենք, լավ, Մամ, մենք գնացինք քնելու, հա։ Բարեցեք։ Բարե, պապ, մենք գնացինք քնելու։ Արի։ Չէ, բալես, դու կարաք չքնեք, որովհետև դուք հարցին ճիշտ եք պատասխանել։ Չէ, մենք գնացինք քնելու, արի դան, գնանք քնելու, արի։ Ես չեմ քնել։ Ես չեմ քնում, բայց հավատա իմ ասեն ծավալի լավ կլինի, արի։ Ես հասկացա, ձերոնք են գալիս։ Հա, մերոնք են Փարիզից եկել ու գալու են մեր տուն։ Օ, Փարիզից են եկել նրանք։ Ինչ լավ, ինչ լավ։ Իմ մոտ նա ստիպացնում որ իրենք գալիս են ուղղակի գլուխ գովան ու ցույց տան թե իրենք ինչքան զարգացած են եւ ինչքան հետամնաց են իմ ծնողները։ Տիկ, գլինի այսօր գոնե չխոսանք ծնողների մասին։ Ամենուր ես եմ ասում չխոսանք, բայց այսօր ես կմիանամ քեզ սիրելիս ու մենք ամբողջ օրը կզրուցենք մեր ծնողների մասին։ Շնորհակալություն։ Ցույց տվեք ես անցնեմ։ Ո՞ւր ես գնում։ Գնամ մերոնց Նախա պատրաստեմ այսօրվա բոյին։ Չէ, թող անակնկալ լինի։ Ինչ ես խոսում, ոսկալիա տենց իրադարձությունը թողնել անակնկալի հույսին։ Բախը, խնդրում եմ վերջացրու, հա, այդ էլ ձայները վրա ազդում է։ Պապկեն, չես հասկանում, որ ասում եմ վրես ազդում, վերջացրու այդ աղմուկը։ Պապկեն! Ես ներվերս եմ հանգստացնում։ Ճիշտ է, դու քո ներվերը հանգստացնում ես իմ ներվերի հաշվին, չէ՞։ Լավ է ստանում, բայց պապկեն, խնդրում եմ, էլի, խնդրում եմ, սիրտս թուլանում է, վերջացրու, հա։ Ասում եմ վերջացրու, պապկեն, խնդրում եմ, վերջացրու, պապկեն, Վերջացրու ասում եմ։ Եթե հանգստանաս, թեր ճղի, ներվերը նենց հանգստացնում, ասում ես արի փորձի։ Դրանք իմ ճղացրում եմ։ Պետքսը չի։ Պես շենշով, նայ, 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 այսնես… Քո գործը չի, սպասի։ Ես լավ հանգստանում եմ։ Լավ, միառա, ներվանանում եմ, ապա ես եմ ներվանա, միառա։ Ասում եմ միառա, ներվանանում եմ, ապա։ Միառա, ներվանանում եմ, ասեն ասում եմ։ Ներվանանում ես, բայց թեր ճղի ա։ Բարեցիս։ Տիգրան ջան, արև Վալես։ Ոնց ես, մամ ջան։ Լավ, ցավը տանեմ, ոնց ես։ Լավ, ես, ես ինչ ա։ Տիգրան ջան, սոված չես։ Չեն արդումը կերա եկա, նորման ասա։ Մի ոպե։ Սկում ես, հիմա հաճ կդնում ուտոս։
Ինչ եք անում այսօր երեկոյան? Ուզում ես հարցնես ազատ ենք, թե ազատ չենք? Հա, դե։ Ազատ ենք, լուրջ։ Այնքան ազատ ենք, որ թերթ ենք ճղում պարապությունից։ Այդ լավա, որովհետև ոսես մարդիկ են մեր տուն գալու հյուր։ Ո՞վ։ Մելի, մաման ու պապան։ Վազգերն ու Նվարդը։ Պապ, Լիլյան ու Ստեփանը։ Լավ, այդպես մի վրա դուր։ Մեծ մարդ ենք։ Մի տարեսկոմ, մի տարենքոմ։ Ասում ես, դրանք վերջ անգամ երբենեք է ձեր տուն։ Մի տարի առաջ։ Մի տարի առաջ։ Ա, ձեր տունը պրախադնոյ դվոր են դարձրել։ Հա, հա, չեն թողում ես երեխեքը իրանց կյանքը նորմալ վայել են։ Հա, լավ, դե պապ, դե թարգտուն ինչ են արել, որ չեն թողում այնտեղ։ Պարզապես, Տիգրան ջան, ես ու հայրդ գլուխքով անմարդկանց չենք սիրում։ Հա, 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 ասաց չենք սիրում դրանց։ Բայց ի՞նչ են գնում։ Ահա, այ դրանց նմանեն են Հայաստանից գնում, հետո հայերի անունը դրսում գցում։ Հա, լուրջ եմ ասում։ Հա, հա։ Այն վերջին անգամ ուր էին գնացել դրանք։ Այդ փղերնի Հնդկաստան։ Ահա, Հնդկաստան։ Հետո գալիս են ինձ ուրախ տրամադրության պատմին, իբրև դեմի հոգի տեսել են, որ շուշ են ծամում, այդ կուլա տալիս։ Ես էլ գիտես ինչ ասեցի։ Վերջին շոպացրի երեսներին։ Ասի տնաշն է, որ դուք էր սոված լնեիք, ձեզ են ինչ դեմ տան կուլ կտակ։ Գոպեց այդ մարդը յոգեր, ապակի է կոր տալիս, հետ էին պատում, հետաքրքիր պատմություն ունեմ։ Չի հասկացա, տղա ջան, այդ քո կարծիքով սոված յոգ չի լինում, հա։ Կա որ մի ոպես, սպասի, ես որ այդ Նելի կենաց ամեն անգամ խմելուց որ ես իրան ասում եմ առողջություն եմ մաղթում, ցանկանում եմ իրան առողջություն, դու երբևիցե մտածել ես ես դա ինչի համար եմ անում։ Տիգրան, հարց եմ տալիս, ասում եմ դու մտածել ես դրա շուրջ, ես ինչի եմ Նելին ամեն անգամ առողջություն մաղթում, ասում եմ երբեք չի հիվանդանաս, հիվանդանոց չգնաց, հարց եմ տալիս, մտածել ես դրա մասին, ես ինչի եմ անընդհատ ես իրան նույն բարի մաղթանքներ ասում, հա։ Ինչի համար։ Ասեմ, որ Նելին չի հիվանդանա, հիվանդանոց չընկնի, որ նրա ծնողները չգան իրան տեսակցության, որ մենք էլ դրանց երեսը չտենանք։ Հանդի լավ էլի պապ, դե վերջացրու ամեն անգամ։ Վերջացրու։ Քանի տարի արդեն նույն բանն է։ Ձերդ կտրի, դրանց նայ։ Անընդհատ ինքնաթիռների մեջ են։ Հա, դրանց կյանքը ինքնաթիռների մեջ անց է։ Այդ դրա համար եմ մեզ, այսինքն միշտ սենց վերևից են նայում։ Եխ։ Ամեն լավը լի պապովա ձեզ վերևից նայում, մերի դուք դեկտեկ տես։ Միրոպե, դա ինձ ճիշտն ասա։ Դու մեզ ես շատ սիրում, թե Նելի ծնողներին։ Աստա բալաց։ Հարց է։ Եկա ձեզ։ Բայց ի՞նչ ես թողում որ մենք նորմալ արտահայտենք, նորմալ խոսենք, հա։ Որովհետև որ ասում ներվանանում ես, քեզը ներվանանել չի կարելի։ Ինչ ասեմ։ Հա, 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 ճիշտ է, ներվանանալ չի կարելի։ Այդ դրամալը դրել այսպես թերթ եմ ճղում, որ ներվերս հանգիստ լինի։ Այսպես, դեր պատճառով թերթ եմ ճղում, ներվերս հանգիստ լինի։ Տիգրան ջան, մենք քեզ խնդրում եմ անկեղծ պատասխանի իմ հարցին։ Դու ատում ես, չէ՞, Նելի ծնողներին։ Բայց ինչի՞ համար պիտի ատեմ։ Ես քեզ ասում եմ, անկեղծ պատասխանի իմ հարցին, թե չես որ ձեր տուն չեն գա։ Ապա պատասխանի քեզ ասում եմ, ու անկեղծ, Տիգրան, ես քեզ խնդրում եմ, վերջի անգամ, ելեմ կրկնում, մենք ձեր տուն չեն գա։ Ատում ես, թե չես ատում։ Տիգրան, ատում, Նելի ծնողներին։ Տիգրան, հարցից պատասխանը ես քո մենքո մի ատում ես թե չես ատում։ Նելի ծնողներին։ Նելի ծնողներին։ Ես։ Հա, թե չէ չեն գա ձեր տուն, Տիգրան։ Հա, հացը եկեմ ասում։ Հա։ Հա։ Բայց հա։ Գոհեք։ Դե։ Բայց գիտես ինչ, մի կողմից էլ մտածում եմ, Տիգրան ջան, ասում եմ թող գան։ Բա ի՞նչ ա եղել, որ գնանք մի բոլ կուրախանանք։ Բայց Լիլիան, Լիլիան, որ չի ասում, ես այդ շոկոլադից ալերգիա ունեմ։ Լայն ես այդ շոկոլադից ալերգիա ունեմ։
Գնացի ես, այժմ ինձ քանը շնորհակալություն կհանդիպենք մեր տանը, հուսով եմ ամեն ինչ նորմալ։ Ալիշյան։ Ֆիքրեն ի՞նչ ես անում։ Ոչինչ եմ ասում։ Չես սրբում, վայ, դու տարածում ես դուրս տեղ, հա՞։ Հայ նա եկան ձերոնք։ Ասաց հերրից որ նայում ես այդքան է վախենալու չեմ։ Տիկ չեմ հասկանում, այդ շալվարով ես պատրաստվում մերոնց դիմավորես։ Հանի, հենց հիմա հանի, շուտ արա։ Ուզան արդեն գալիս են բոլորը։ Լավ հակի, հետ հակի, շուտ արա։ Շուտ արա։ Մա։ Մա։ Սիրուն ջան, բարև։ Բարև։ Լավ դիմացեք։ Բարև ձեզ։ Բարև դիգ։ Սվակի, ոչիներն էի սրբում, տենց եկակ էլ պահին տենց։ Բարև ջան, ծեիք։ Ինչպես են քո լրատվական մեկնաբանի գործերը։ Դե ինչ շնորհություններ կան աշխարհում։ Այդ դուք պետք է ասեք, դուք եք ամբողջ աշխարհով ման գալիս։ Նստեք, նստեք, նստեք։ Իսկ երեխաները որտեղ են Տիգրան։ Մանկատուն ենք տվել։ Մամ ջան, Տիգրանուս մասին վերևում քնած են։ Երեխաները միշտ այս ժամերին քնում են։ Ոչ թե այս ժամերին, այս պահերին։ Տեսեք, ովքեր են եկել։ Տեսեք, բարև, բարև։ Ստեպա։ Լիլա ջան, սա քեզ համար եմ գնել վերցրու։ Ինչ նեղություն, Հիմա ջան, շատ շնորհակալ եմ։ Ոայ, խնդրեմ, Անուշ արա, գիտես ինչ համեղ շոկոլադ է։ Ստեպան, արա մի հատ ինձ նայի։ Ո՞նց ես։ Ոչինչ, լավ։ Արի մի հատ նարդու ջարդ տամ։ Չէ, ես նարդի չեմ սիրում։ Ահա։ Ուզում ես առանց նարդի մի հատ ջարդ տամ։ Ես չհասկացա, էդ ի՞նչ եմ արել քեզ, որ ուզում ես ջարդ ստաս։ Այ Ստեփան ջան, այսօր ո՞նց է լինի, ասեմ արի, ավելի լավ կլինի արի հենց մի ջարդ տամ, այսօր Որվա մեզ ոնց էլ լի մի բան կալես, էլ իր կեզից հերոշ է։ Դե ասեք ոնց անցավ Փարիզում։ Փարիզ։ Ռիմա։ Հա ջան։ Եմ որ տրից դուրս եկանք գազը անջատել ես։ Վայ բաբկեն ջան, չեմ հիշում, դու իր վրան բան դրել, դու չես անջատել։ Ես ու գազը անջատել եմ, ոնց որ։ Իսկ ջուրը, ջուրը անջատեց։ Ջուրը հաստատ, հաստատ հիշում եմ, որ չեմ անջատել։ Բաբկեն, լսի, որ գնանք տուն, ինձ հիշացրու, որ սառնարանից մի սահան եմ, որ քո համար ճաշ եփեմ։ Այս կենցաղը բանը լեց։ Հալ ասաց դինամ ասպես, ինչ կար Փարիզներում, հա՞։ Հալ պատմեր։ Գնացել ենք Փարիզ, Փարիզի Դիսնեյլենդ։ Ինչ գեղեցիկ տեղ էր այդ Դիսնեյլենդը։ Մենք անկել ենք մանկության գիրկը։ Գիրկը։ Դիսնեյլենդ։ Դիսնեյլենդ, էտո՞վ է։ Դիսնեյլենդը։ Դիսնեյլենդը զվարճանքների այգի է, որտեղ շատ ատրակցիոններ կան, հեքիաթների բոլոր հերոսները։ Չգիտեիք։ Միրոբե, դուք ընդ եք գնացել եք, տեսել եք Քաշնազարին, Ամբան հյուրին, հա՞, Կացին աղբորը, Նաղարշին, Նաղարշին, Մամայի թխած լավաշին, հա՞, այդպես է։ Բա։ Այնտեղ միայն արտասահմանյան մուլտֆիլմերի հերոսներն են։ Օրինակ Մինի և Միկի Մաուսը, Դոնալդ Բադը, Պլուտո Շունը, Գորգայլը, Խորաման Կաղվեսը, Տոմս ինչ արժեր։ 50 եվրո։ Ինչ։ Ինչ։ Միրոբե, 200 եվրո եք տվել։ Այո։
Լսեք, ինձ 20 եվրո տվեք, այ հենց եմ, անենց մի հատ մի կիմ ասույս տամ, ձրի։ Այն լաղջի։ Ապ! Ես է կարամ Դոնալդ Դակ ծույս տամ։ Կարեք մի ռոպեով։ Միկրան, դուք ես ինչ ես անում։ Դոնալդ Դակ եմ անում։ Շատ լավա, հաստայն դու կոծնողների եք միասին, ձերս արդում իմ ծնողներին։ Միանան զվարճանքին։ Իկ, խնդրում եմ կեզ, կարես կեզ նորմալ պահես։ Հա, լավ, դե դուլ վերջած շույելի հազարից մեկ եկել է մարդիկ ասում խոսում ուրախանում ու կկկկկ ենք անում։ Չի գիտեմ, ես ասեցի կեզ նորմալ պահի։ Բայց Ստեպա դու ահայի։ Միրապ ես, ինչ ես ես մի անգամից ես դեսերտը տալիս։ Համար կարող ես մարդիկ սոված են, մի բաժակ սուրջ դնեի խմեին, էդ ես մարդիկ։ Ճիշտ ասած, մենք այդ ուղությամբ մտածել ենք։ Եվ այսօր բոլորի հրավիրում ենք ռեստորան։ Այո, մենք արդեն սեղանը պատվիրել ենք, այնպես որ կամաց կարող ենք շարժվել։ Մենք ռեստորանում հաց չենք ուտում։ Ինչ իմանամ այնտեղ ուտեստները ինչով են սարքած, ո՞նց են սարքում։ Եթե ուզում եք ճիշտ իմանալ, ես էլ մենակ կնոջը սարքածներն եմ ուտում, ինչ իմանաս մեջը, չէ։ Չէ, բա, դել ավեր չացրեք կատակել։ Տիգրան, դու կարող ես քո եղբորն էլ հրավիրել։ Իրոք, ես կարամ կնոջս էլ հրավիրել։ Այս դու տոս շիկր, լավ ես։ Ես եմ, ես, կոպյա ես եմ։ Կրան պոխվեմ։ Ես եմ։ Ասիք միրոպե։ Միրոպե, ես եմ, վայ։ Դե ուրեմ ան պայմանավորվեցինք։ Ինչպես ասում է Տիգրանը, այս ժամին, այս քանը։ Բարև ձեզ։ Ոյ, բարև։ Կներեք, բայց մենք ազատ սեղան չունենք։ Լոչ։ Ավել լավ։ Ճիշտ ասած, մենք էլ հավես չունենք։ Գնացիք տուն։ Գնացիք։ Ինչո՞ւ բայց։ Մենք սեղան ունենք պատվիրված եւ այժմ մեզ մարդիկ են սպասում։ Հա։ Լավ, եկեք ես ձեզ կուղեկցեմ։ Մի րոպե։ Ես կարող եմ ուղեկցի ու հետո դրա դիմաց ինչ-որ փող-փող վերցնի։ Գիտեք ինչ, մենք մեր սեղանի տեղը շատ լավ գիտենք, մենք երևանցի ենք ու մեր քաղաքը շատ լավ ճանաչում ենք, ենպես որ իմ հետևից։ Մի րոպե։ Ինչո՞ւ։ Չէ, այլ ժամանակ մի անգամ հետևիցը տեկանք, ինչ խերվանք, որ մի գանք հետևիցը, իմ հետևիցը կեր։ Տիկոն, ես սիկյուրիթի դուրս չեկա, բաշկիս տպեմ ապ է դրա առը։ Ինչ արա այդ մարդը, քո կողմը չնայց, իր անով հանգիստ գնաց։ Հա, բա իրա գործայինը, որի ոտիս գլուխ իձի ստուգի, ես գործի տեղը գիտես ինչ էր բարում, բորդում է բապը։ Հենց է տեմ, ես թեմա դուրս գալուց կստուգի, տեսնեմ սպասկ բանով չենք վերցրի հետները ստանենք։ Հա, ուրեմն մնաց վերջումը դրանք կլխկեմ։ Հա, բա կարող եք գիտի պատարակղի գողին։ Այ գնանք, ժամանակ չկա, մարդիկ նստած են, այլ։ Մենք եկանք։ Բարև, ում չեմ տեսը։ Բարև։ Այ, Ալֆրեդ։ Բարև, Ալֆրեդ։ Դու դեր ախրաննիկ ես աշխատում։ Բաբշիտը ես հիմա չեմ աշխատում, ինձ ռեստորան են հրավիրել։ Ես դժվար չէ, չէ կրայելը, որ մետ մարդ նայ ուշադիր, մետ կարնը նայ, մետ զրո էլի, մետ նայ էքելի։ Ալֆրեդ, դու չես ուզում ամուսնանալ։ Ինչի համար ամուսնանամ,
որ բերեմ ես իմ կգարիմ հաշվի պահեմ, իրա հելում էնը սաղաշխրով ֆրֆրան իրաց կայպ էր վան, ծա։ Բարոն ձեզ, մենյու պետք է։ Հաբա, հաբա, ոս պետքի մենյու։ Խնդրեմ։ Մի բան հարցնեմ, համ ներեղություն, ես կան դանակ պատարակախ, ինչի համարա դրված։ Իվոր ոգտովեք։ Ահա, բայց մեզ մի հատնել է բավարար, գիտեք։ Մենք գյոր մամիս չենք ընգերջան։ Մի բան էլ, բա ես կան ապցելեր ինչի համարում։ Շատ չենք ուտելու։ Կարևոր մարդու աշկը կուշտնի։ Միրոբե, միրոբե։ Բա այսքան բաժակ ինչ եք դրել։ Մեզ այսքան բաժակ պետք չի, մենք ընդամենը մի հատ բերան ունենք։ Քեզ տոշնի պայարա։ Դա կներեք, ծնողներիցս մեկին էլ կարող եք վերցնել, ինձ մի հատն էլ է բավարար։ Գնա դուք մենին ծանոթացեք, ես հեսա կգամ։ Դետ ոս ծանոթանանք, ես իչ լեզվով է գրած։ Ես իչ կնձրոտ ռեստորանը, մատուցողը չի կարում ճիշտ մենյուն մատուցյան։ Բանը մորը սարև, ես իչ գներ են դրել։ Ինիջարոց, իմ կարծիքով այ էստեղ ինչ որ տպագրական սխալ կա, մի զրոն ավել է տպար։ Պապկեն եւ Ռիմա, այո, մենք ենք ձեզ հրավիրել այստեղ եւ մենք էլ պետք է վճարենք, դուք գներին մի նայեք։ Մենք այս ռեստորանում շատ ենք եղել եւ ասեմ ձեզ, որ ամեն ինչ նորմալ է։ Մի՛ ի՞նչն է նորմալ, հա, ի՞նչն է նորմալ։ Լսի, ես չեմ ուզում, որ ինձ հիմա այդ տեղ դնեմ, որ ես սովորական վարունգով սալատը 2500 դրամով իմ վրա ծախե։ Դա Բապկեն ջան, նորից եմ ասում, ոչ թե ձեզ վրա են հաշվելու, այլ մեզ վրա։ Այդպես որ մի անհանգստացեք։ Երևի ձեզ դուր է գալիս, հա, որ ձեզ հիմա այդ տեղ են դնում, հա։ Գիտեք ինչ, իմ կարծիքով այս նույն ճյուտը կարելի է խանութից 4 անգամ էժան գնել, ամ էլ տունը պատրաստել ու ուտել։ Հաբա, հաբա։ Դե, երբեմն կարելի է թույլ տալ ավելորդ ճոխություն, չէ՞։ Գիտեք ինչ, ես ձեզ չեմ հասկանում։ Ա, մաման ուղղակի ուզում ասել, որ երբեմն գումարը ծախսում են նաև սեփական հաճույքների համար։ Հիմա էլ ես ձեզ չեմ հասկանում։ Ոչ բոլորը կարող են հասկանալ այն, ինչ որ պետք է հասկանան։ Միրոպե, միրոպե, այդ ի՞նչ նկատի ունեք, հա՞։ Ալը որ ասում է, արի գնամ մի հատ ջարդը տամ, ճիշտ է ասում, է։ Ներուսի, ուսի։ Ինստում եք այլի ավարտել այս հանակ մասկարան և եկեք որոշենք ինչ ենք պատվիրելու, հա՞։ Բարձեքով սխալ էր ձեզ ռեստորան հրավիրելը։ Իհարկե սխալ էր մեզ ռեստորան հրավիրելը։ Ես զարմանում եմ միջերմ ոնց այդքան բանը չեք հասկացել։ Դուք չեք հասկացել, որ իմ ծնողները եւ դուք միտեղ չպետք է հավաքվեք, մանավանդ մի սեղանի շուրջ։ Ավելին ասեմ, դուք մի երկրում պետք է չապրեք իրար հետ։ Դիցեն, ես չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Լավ էլի, վերջացու, լավ էլ հասկանում ես ինչ եմ խոսում։ Իմ ծնողները բացի մեր տանից ուրիշ ոչ միտեղ չեն լինում, իսկ ո ծնողները ամեն շաբաթ ինչ որ տարբեր երկրներ են գնում։ Ֆրանսիա, Անգլիա, Անտարկտիդա։ Ներեղություն, ներեղություն։ Մենք Անտարկտիդա չենք։ Կարո՞ս մի հատ վերջացնել։ Վստահ եմ, որ մի օր էլ ընդեղ կլինեք։ Կամ անենց որ գալիս եք օտար երկրից, անենց մտնում եք մեր տուն, սկսում եք անենց բարձր բոհեմյան խոսալ, անենց հա, անենց հա, անենց յանը, մերոնք այդքան չկան, հա, անենց հա։ Դիմ ձևը նսանում, անենց հա։ Չէ, անենց, չէ։ Տիգրան, ես չէի կարծում, որ դու մեր հանդեպ այդպես ես տրամադրված։ Ես այդպես չեմ տրամադրված, ես ուրիշ ձև եմ տրամադրված։ Երևի ավելի վատ է տրամադրված, պարզ է ամեն ինչ։ Ես, դու ինչ եք արում Մերտուն, Տիգրան ջան, ի՞նչ ես գնում ձեր տուն։ Չտեսա՞ր էլի դեմքը։
Ես հիմա ավելի շատ փախստականի կարգավիճակով եմ ձեր տանը, էլի։ Իսկը քնի նոր կգնամ։ Լսի, բայց լավ ասեցի, չէ կոնկրետ տեղն եմ դրել ռեստորանում երկուսին։ Ու՞մ։ Լիլիային մեկ Ստեփանին։ Ասեմ, որ Տիգրան ջան, դու համ քեզ խայտառակարեցիր, համ մեզ, ամոթ քեզ։ Հը՞։ Տիգրան ջան, Բալիկ ջան, բա ես քեզ այդպես եմ դաստիարակել, դու չես ամաչու։ Ինչ ես խոսում, մամ, է։ Բաբշտը ես քեզ բան ունեմ ասելու, բայց որ ասեմ, մկասես էլի սկսեցիր, Ալֆրեդ նրամր ոչ մի բանը չեմ ասի, դա շատ բարի գիշեր չեմ ասի, հա բա, բարի գիշեր։ Մրգ մամ, մի բան դիրուտենք, թե չէ մեր տղուն ուզում եմ ասել շնորհակալություն, որովհետև Տիգրանը իր ծնողներին տարավ ծովը, ծառավ հետ բերեց։ Բաբկեն ջան, ուրեմն երեկվա ապուրից կա, ուզում ես փլավ պատրաստեմ, կամ էլ թեյ դնեմ, հաց ու պանրով թեյ խմի։ Այս մեկա, մեկա ռեստորանը ուտելիքին չի ասնի։ Ես չեմ հասկանում, ձեր եք առնում դուք ինձ։ Դուք ինքներդ որոշեցիք գնալ ռեստորան, չէ՞, ասացի խնդիր չկա, դուք ինքներդ ուզում եք տեսնել Նելի ծնողների դեմքերը, չէ՞։ Ես ասացի այն, ինչ որ դուք այսօր ցերեկը խոսում ենք դրա մասին, ինչ ուզում եք ես ասացի իրաց, հենց մետը ես եմ մեղավոր։ Ուրեմն, լսիր Տիգրան ջան, Բալիկ ջան, աշխարում, եթե բոլոր բարեկամները իրար ասեն այն, ինչ մտածում են, այդ դեպքում բոլոր բարեկամները կգրանցվեն կարմիր գրքում։ Հետո քնես ինչ, Տիգրան ջան, մենք այդ մարդկանց հետ նորմալ զրուցում ենք, հա, շատ նորմալ, ու հայ-հայ ես Ստեփանի ջարդը տալիս էի, բայց դու, դես դու, կո անիմաստ խոսքերով ամեն ինչ փչացրիս։ Ինչ ես խոսում։ Այո, ու ես քեզ ուզում եմ ասել հետևյալը, ես գիտեմ, որ դու այդ մարդկանց ատում ես, հա, ուղղակի ատում ես, բայց այսուհետև խոսելուց առաջ ես քեզ խնդրում եմ, մտածի ինչ ես խոսում, նոր խոսի։ Նստի Տիգրան ջան։ Չէ, ես գնամ միքչա Նելին լսեմ։ Եա, կյանքս, ես ինչի արտնացար։ Ապրես Տիգրան, շատ ապրես, ես ուղակի ապշած եմ, ինչ արշնոր կեզ ես որ պահեցիր։ Համաձայնում։ Գնի կեզ մի հարց տամ, կեզ թվում է քո ծնողների մեջ ինձ տենց բան չկա, որ դուրս չի գալիս, հմ։ Դե նույնա ոնց որ ասաց երկնքում ինչքան աստեղ կա, ինչ հարցես տալիս։ Բա պատկերացնու՞մ ես, եթե ես գնամ իրանց մոտ ու ասեմ այն ամենը, ինչ որ մտածում եմ։ Հա, ես այդ տեսախցիկ կվերցնեմ, կնկարենք, կգցենք YouTube-ով։ Եվ այսպես, անտարբեր, նյարդայնացնող, շուտ ձանձրացնող, հոգնացնող։ Իսկ մամայի մասին ինչ կասես։ Ու, մամայի մասին շատ բան կարամ ասեմ, ուղղակի վախենում եմ, արթուն լուսացնեմ։ Պարզը։ Պարզը։ Պատկերացնու՞մ ես, եթե ես հիմա գնամ ու իրանց ամեն ինչ ասեմ, հմ, ուղղակի ես ինձ թույլ չեմ տա։ Օ, լսի, ես զղջում եմ։ Ինչի համար ես զղջում։ Որ մենք ծնողներ ունենք։ Հաստատ դու դեռ կատակում ես։ Ախր, ես չգիտեմ ինչ եղավ իմ հետ այնտեղ, ասեցի ու հիմա որ նա ուզում եմ հիշել, հասկանում որ սխալ եմ արել կներես։ Եվ վերջ։
Կներես, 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 կներեք, կներեք, կներես. Ես ուղղակի ուզում եմ, որ դու այդ նույն բանը ասես ծնողներիս. Բայց դու լուրջ ես ասում։ Հիմա։ Այնպես ուշա շատ։ Լավ, կզանգեմ, մեսա կզանգեմ։ Բայց տունը կլնեն իրանք հիմա, կարող է մայր գնացնեն Մոզամբիկ կամ չգիտեմ, Անտարկտիդա։ Հա, Անտարկտիդա։ Վերջ, վերջացավ ես խոսակցությունը, բարեցեցինք մենք իրար հետ։ Դե, չգիտեմ, չգիտեմ։ Վերջացավ ես թեման։ Լսի, մտածում եմ, որ բարեցենք։ Չարժի, այսօր։ Չարաճություն անել։ Հա, բայց պարտադիր է քո հետ։ Բայց ինչի՞ չէ։ Ինչի՞ հա։ Մարդ կտարվում չէ։